Մաթեմատիկա առաջին դասարան դաս 11 հաստ բարակ էջ 28-ից Բարжություն 1 հետևելով օրինակին գունավորի քարակուսիները Օրինակում տրված է կարմիր մատիտը, որը ավելի հաստ է։ Նրան մոտ գտնվող քարակուսիներ կումենք կարմիր, իսկ կապույտ բարակ մատիտը ներկում ենք կապույտ քարակուսին։ Նույն ձևով վարվում ենք նաև թելերի շրջանակների եւ օղակների համար։ Միաժամանակ մենք նա բանում ենք կարմիր մատիտը հաստ է կապույտից, կապույտ մատիտը բարակ է կարմիրից։ Կանաչ կծիկը բարակ է դեղինից, դեղին կծիկը հաստ է կանաչից կամ թելը։ 42. Գրքերը միացրու բարակից հաստ, իսկ օղակները հաստից բարակ հերթականությամբ։ Հա անձամբ կկատարեք սա հետտեր վարժություն 3։ Շարունակիր այնպես, որ օկտագործես ամենաշատ քանակով խաղախարեր։ ողին։ Կարծում եմ դոմինո խաղալ բոլորը տալ գիտեք։ Վարժություն 4։ Փորձիր կրահել, թե ինչ են ցույց տալիս կետերն առաջին նկարում, եւ նույն ձևով զերծրու երկրորդի շրջանակները։ Կետերը ցույց են տալիս նկարում եղած մատիտների քանակը։ Իսկ ընդհանուր կարմի շրջանակի մեջ վերծված կետերը ցույց են տալիս նկարում եղած պատկերների ընդհանուր քանակը։ Հետևաբար, երկրորդ նկարում կապույտ վանդակը շրջանակի մեջ վերծված։ Փաթիկները երկուսն են, մենք կդնենք 2 կետ։ Կանաչ շրջանակի փաթիկները 4 են, կդնենք 4 կետ։ Իսկ քանի որ 2 + 4 = 6, հետևաբար կարմի շրջանակում կդնենք 6 կետ։ Վարժություն 5 Ցիստոր ծաղիկին հասնելու այն ճանապարհը, որով անցնելու դեպքում թիթեռնիկը կունենա ավելի շատ աստղիկներ։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 5-ը առաջարկում է շարունակել գրել մասնիկները։